Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուրեմն կցանկանայի ներկայացնել երեկվա մեր հավաքի ընթացքը և այն ինչին, որ հասել ենք հավաքի միջոցով, բայց միջ դրան անդրադառնալը, միջ անդրադառնալը հավաքին և այն պայմանավորվածություններին, որին որ հասել ենք, ես կցանկանայի ներկայացնել այն սկզբից հավաքի պատճառը և պահանջը։ Այո, սրա մասին մենք ահագին անգամ խոսացել ենք, բայց ինչպես տեսնում ենք, ոչ բոլորին է միջևերջ պարզ, թե մենք ինչու, որն է մեր պահանջը և որն է մեր ցանկությունը։ Ուրեմն, ասենք, դրա համար ուղղակի կրկնեմ պահանջը և կներկայացնեմ արդյունքները։ Ընթացքում էլ խնդրեմ եմ մի գրեքելի, որովհետև խանգարում է։ Ուրեմն, պահանջը ինչու՞ն է, մենք ասել ենք, մեր խնդիրը, համար առաջի խնդիրը, դա մեր ստիպված, տեղահանված բնակչության բնակարանային ապահովման հարցն է, սա է, հիմնական խնդիրը ու սա է, մեր նպատակը, ամեն ինչ անել, այո, կառավարությունը ինչ-որ բաներ անում, բայց դա քիչ է, մենք ավելին ենք առաջարկում, որը որ կարելի է անել և այդ գործին ավելի էֆեկտիվ մոտեցում տալ։ Սա է պատճառը և սրա վերաբերյալ մենք ներկայացրել ենք, մենք միջև ճանապարհ փակելը, փողոց դուրս գալը, ամեն ինչ արել ենք, որպեսզի գործը դրան չհասնի, որպեսզի իշխանությունները դա հասկանան, որպեսզի այն, ում որ դիմել ենք, խոսքը գնում էր կոռումպացված այդ չինովնիկների, նախկին ալիգարխների, դղյակների մասին, ընդ որում բոլորին էր վերաբերվում։ Բոլորին, ովքեր որ նախկին չինովնիկներ են, գեներալներ են եղել ու դղյակներ ունեն, բոլորին առանց բացառությամբ, հարցը խնդիրը իրանց հետ է։ Եվ նպատակը նա էր, որպեսզի այդ մարդիկ ժամանակավոր գոնե տեղա բանաներին, զիջեին իրանց այդ առանձնատներ, իրանք այդ առանձնատներից բացել այդ ցեպական բնակարաններ ունեն, ժամանակավոր կարողանալու են, իրանք կարողանան տեղա բանաներ մնան, մինչդեռ այդ իրանց առանձնատները հատկացնեն ստիպված տեղահանված բնակչությանը, մինչդեռ պետությունը այդ բնակիչների համար տուն կկառուցի։ Ժամանակավոր մենք խնդրել ենք, դիմել ենք, դրա վերաբերյալ ասում են, որոշ աշխատանք է արվել և պատրաստ ենք երկխոսության իշխանության հետ այդ հարցերը լուծելու, բայց քանի որ ոչ մի արձագանք չկա, մենք ստիպված դուրս ենք եկել փողոց և ճանապարհները փակել։ Սա եղել է ծայրահեղ, որտեղ ուրիշ տարբերակ մեզ չեն թողել։ Եվ մենք ասել ենք, եթե մեր պահանջներին անուշադրության մատնեք, մենք այո ճանապարհը փակելու ենք, եթե երեք մի տեղ ենք փակել, ուրեմն հաջորդ օրը, երբ որ կարողա երկու միջև մեր պահանջները լսելի չդառնա, միջև մենք չտեսնենք, որ իշխանությունը լուրջ դրանով զբաղված է, այո ճանապարհներ էլ է փակվելու և այլ գործողություններ էլ է արվելու։ Թողեն չինովնիկներն, ովքեր որ այդ դղյակները նստած են, իրանց թվում է, թե կարողանան այդ հենց նագլուստով այդ դղյակները պահեն, ասեն, որ իրանք խնդիրների առաջ են կանգնելով, վաղը կարողա, վաղը չէ, հաջորդ անգամ մենք դրա մասին կխոսենք ինչում նա ընթացքը, հաջորդ անգամ երբ որ այդ օրը եկավ, կարողա երթլնի նաև այդ կոնկրետ այդ ալիգարխների, այդ չինովնիկների դեպի իրենց առանձնատունը ու պահանջել ենք դուրս գան ժողովրդի առջև պատասխան տան։ Բռնելու ենք փողոցում գցենք դրանց զիբիլի յաշիկ։ Եթե իրանք չհասկանան, որ պետք է իրանք իրանց այդ եսը, իրանք իրանց ազնական նպատակները և իրանք իրանց թալանածը վերադարձնեն ժողովուրդին, սրան մենք պետք է հասնենք ամեն կերպ։ Բայց մենք կողմնակից ենք և դա մեր սկզբունքն է, որ ամեն ինչ անելու ենք օրենքի մեջ։ Հիմա, քանի որ մեր այդ ու մի հատ շատ կարևոր բան, հա մենք ասել ենք, այդ բնակարանային հարցը, այդ առանձնատների հարցը վերաբերվում է բոլորին, բայց ինչու ենք մենք ստեղ առանձնացրել Մովսես Հակոբյանի հարցը և Արկադի Ժողովկասյանի, մենք չենք ասում սրանով եզրափակում ենք, բոլորին է վերաբերվում, ուղղակի այս երկուսի դեպքը, քանի որ առանձնահատուկ է, մենք դա առանձնահատուկ նշել ենք պահանջի հստակեցնելու համար, մենք չենք ասել այս երկուսով զբաղում ենք, ուրիշ ոչ մեկով չէ, մենք դրա համար ասել ենք պետք է օրենք ընդունենք Ապոլինի հարստացման այդ մասին, օրենք ընդունենք, այդ օրենքով էլ մնացած է, մենք սա զուգահեռ ենք անում, սա բոլոր չինովնիկ կոռումպացված ալիգարխներին է վերաբերվում, որոնց որ խիղճ չունեն, դա իրանք ապացուցել են և որոնք որ չեն իրանց այդ դղյակները
թալանած փողերով սարկած դղյակներ ուղակի ժամանակավոր օրել չեն տրամադրել մեր տեղահանված բնակիչներին, ասենք օրենքի ուժով են գալու։ Հիմա սա ուղակի հստակեցնում է, օրենքի ուժով էս անշնակում։ Մովսես Հակոբյանի բնակարան այդ առանձնատունը ձեր բերելը սա ակնհայտ կառուցա է, մենք հստակեցրել ենք, նույնիսկ դիմել ենք դատախազությանը, ճանապարհներ ենք ցույց տվել, թե ինչ ճանապարհով պետք է այդ առանձնատունը բռնագանձվի և դառնա պետական։ Սա վերաբերյալ ուրեմն դատախազությունը, ուրեմն այս գործը արդեն ընթացքավորված է, այս մի պահանջի արդեն ասենք հենց հիմա պետք է այդ գործերը բացվի, քրեական գործ ու հետաքննություն, բաց հետաքննություն, սա լավ պայման, այս մի հարցը ընթացքավորված է։ Հաջորդ ասենք Արկադի Ղուկասյանի բնակարանին չի ենք առանձին նշել, մենք սաղին չենք թողել, ենք էլ Արկադի Ղուկասյանի կամ Մովսես Հակոբյանի հետևից, ուղղակի կրկնում եմ, հստակ պահանջի հստակեցնելու համար սա առանձին երևույթ է, այդ առանձնատները իրենց սեփականություն ա դարել այլ միջոցներով, այսինքն Արկադի Ղուկասյանի այդ առանձնատունում դա եղել է կառավարության որոշում, և մենք ասենք կառավարությունը պետք է այդ որոշումը մերժի, այդ որոշումը չեղարկի, ու այդ էլ դառնա պետական, մնացածների համար էլ ասենք այդ օրենքը ընդունելու է, այնու ինչ որ Հայաստանում ընդունվել է, որպեսզի որ կարողանանք այդ ալիգարխների հետ օրենքով խոսանք ու իրանց թալանածը օրենքով հետ բերենք։ Հիմա ինչու՞մն է ընթացքը, ասենք այդ Մովսես Հակոբյանի տունը չկրկնեմ, հարցը չկրկնենք, ինքը արդեն ընթացքավորված է, այն մնացած հարցերում, մնացած բոլոր հարցերում մեզ իշխանությունը խոստովացել է, որ ողջամիտ ժամկետներում այդ հարցերը լուծելու են, ողջամիտ ժամկետ ասելով մենք ինիկատի չունենք ամիսներ, մենք ինիկատի չունենք նույնիսկ մի ամիս, մենք ինիկատի չունենք նույնիսկ կես ամիս, այսա ողջամիտ ժամկետները, և եթե այդ հարցերին բավարար պատասխան չլինի, այո, մենք նույնձևի դուրս ենք գալու, այդ ճանապարհները փակելու ենք, խոչընդոտներ ենք առաջացնելու կառավարության և քաղաքական իշխանության ապօրինի գործնեությանը, դա լինելու, ասում եմ, մնացածներն էլ թող սպասեն, չմտածեն, որ կարան իրենք ինչ-որ մի ձև պլստակ, չեք պլստալու, բայց քանի որ մեր իշխանության, մեր բարձրաստիճան պաշտոնյաներ են ներկայացել և իրանք խոսք են տվել, որ դա այդպես ալնելու, հարգելով այդ պաշտոնյաններին, ովքեր որ ներկայացել են, մենք ես պայմանին համաձայնվել ենք, որ սպասելու ենք ողջամիտ ժամկետ, և մենք նույնի շնորհակալություն ենք հայտնում այդ պաշտոնյաններին, ովքեր որ ներկայացել են, նենց Վիտոյի դեպքը, Բալասանյան Վիտոյի դեպքը, դա առանձին դեպքը, դա վերջում կանդրադառնանք մենք Բալասանյան Վիտոյին, մենք շնորհակալություն ենք հայտնում մեր ոստիկաններին, որոնք որ այս անգամ իրոք որ օրենքի շրջանակներում և շատ իրանց համեզ զուսպ պատշաչ են պահել, մենք բոլորին շնորհակալություն ենք հայտնում, ԱԱՁ-ի աշխատողներին, ուժային կառույցներին, բոլորին, նախախազությանը նույն ձևի, Արցախի հանրայինին ենք շնորհակալություն հայտնում, որ այդ մեր պահանջը լուսաբանել են և ներկայացրել են հասարակությանը, սա իրոք առաջ խաղացում է, բայց սա շատ քիչ է, սա ուղղակի հույս է տալիս, որ հնարավոր է լուրջ ինչ-որ արդեն այդ փոփոխություններին հասնենք, և նպատակը բոլորի նույնն է, Արցախը պետք է կայանա ու Արցախը պետք է ծաղկի, և մենք այս պայմաններին, որ համաձայնվել ենք, սա մեր կողմից փոխադարձ հարգանքի քայլ է ուղղակի, որ այդ ողջամիտ ժամկետները մեզ հարցերին լուծում ենք տալու։ Եվ ասեմ, այս բարձրաստիճան պաշտոնյանները, նախարարները, դատախազ և այլն, որ ներկայացրել են, իրանք ոչ թե միայն ինձ են համոզել, այնտեղ ներկա մարդկանց, իրանք իրանց հարգանքով և իրանք իրանց մոտեցումով համոզել են, որ մենք իրանց հավատում ենք այս պահին և սպասում ենք, սրանով մեր հետագա քայլերը ինքը որոշ ժամանակ է պահանջելու, բայց ասենք ինչ ենք, մենք պարզ ենք աշխատը, մենք ասում ենք ինչ ենք անելու անում, մենք թակում բան չունենք անելու, այդ հենց էլ գնալով այդ լարվածությունը բարձրանալով ու այդ չինովնիկներին ասում ենք ուրիշ մոտեցում ենք տալու, և սրա վերաբերյալ Վիտալի Բալասանյանին պետք է անդրադառնանք, ու Վիտալի Բալասանյանը ես արդեն չեմ համապատասխան բառեր չեմ գտնում այդ մարդին նկա այդ արարքը գնահատելու, պարոն Բալասանյան,
մի փորձեք այդ ինչով որ դուք զբաղված եք, փորձեք այդ նամանավան ինչ վերաբերում է մեր շարժմանը, փորձեք իրան ինչ որ երանգ տանք, ինչ որ քաղաքական դաշտ հանեք, ինչ որ հանեք այն նպատակները, որ տպավորություն թողեք, որ մենք դուրս եք եկել դեղ ինչ որ արդեն պաշտոնի հարցեր ենք ուզում, ոչ, մեր նպատակը այս պահանջները, որ դրել ենք, սա մեր տեղահանված բնակիչների բնակարանով ապահովելու նպատակներ հետապնդում եւ սրա մեջ քաղաքականություն չկա։ Երբ որ հարցը հերթը կգա քաղաքական հարցերին, այդ հարցերը դնելու են քաղաքական դաշտում, եւ երբ որ ասում եք Արայիկ Հարությունյանի հրաժարականը, երբ որ վաղ տգա մենք այդ հրաժարականը անպայման եք պահանջելու, բայց միջև այդ համոզված եղեք, որ ձեր հրաժարականը պետք է պահանջեք, դուք առաջինը պետք է դրից թռնեք։ Եվ ձեր նշանակումը դա Արայիկ Հարությունյանի եւս մեկ կոպիտ սխալներից է, որը ցույց է տալիս, որ Արայիկ Հարությունյանը քաղաքական այդ կադրովի պոլիտիկան ինքը էլի տանոմար ոչ էֆեկտիվ առնվազն ասենք, որովհետև գիտեք ինչա, թողենք մի կողմ որ բանը Վիտալի Բալասանյանը ինքը 10 երեսանի է, բայց բացի դրանից Արայիկ Հարությունյանին հարց, այլ ավելի նեղ, ավելի սահմանափակ աշխարհայացով մարդ չեք գտել Ղարաբաղ դնեք անվտանգության խորհրդի քարտուղար։ Եվ այսքանով, պարոն Բալասանյան, եզրափակենք, հույսով ենք, որ այն ինչ որ դուք փորձում եք անեք, այն ձեր փորձերը սա անհնարին է մեր ճանապարհից շեղը։ Սա դա չի ստացվելու, դուք ուղղակի ձեր թուլությունն եք ցույց տալի եւ ձեր այն չեղած պատիվն եք դարանով գցում։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի այն բոլոր մարդկանց եմ դիմում, ովքեր որ ֆիզիկապես ներկա են այդ հավաքին, ուրեմն ասեմ, այս ինչ որ մենք անում ենք, սա մի օրվա գործ չի, հնարավոր չի 30 տարվա քանդածու, այս կռախի մեջ արդեն հայտնված վիճակից մի օրում հարցեր լուծեք, մի հավաքում հարցեր լուծեք, ոչ, սա պարբերաբար աշխատանք է պահանջում։ Եվ մեր պահանջը դեռ չի կատարվել, բայց ուղղակի ժամանակ ենք մենք համաձայնվել ենք ինչ որ ժամանակ սպասենք, ողջամիտ կրկնում եմ, բայց սրանով էլ թե նույնիսկ այս հարցերը ավարտվի, հետագա քայլեր կա, որ պետք է արվի, եւ մենք պետք է այդ համախմբվածությունը համբերությունով համբերություն ունենանք եւ պունկտուալնես, երբ որ մի բան որոշում ենք, մենք պետք է կարգապա այդ հարցերը լուծենք, այո, մեր գործերը թողենք, ասում ենք գործել չկա, ու բացի դրանից սրանից ավելի կարևոր գործել չկա, ոչ թե մեր համար, այլ ամբողջ բանակցության համար։ Արցախը արդարություն վերականգնելու հարցը դա համար առաջի հարցն է։ Եվ այդ հարցը այդ համար առաջի այլ բարերով կարող ենք ասել, կոռուպցիան պետքա վերանա, ստեղից պետքա սկսվի Արցախի արդարությունը, որ զգանք, որ արդարության շունչ կա։ Եվ ես խնդրում եմ ձեզ ուղղակի չմտահոգվել եւ ասենք ասեմ, չհիասթափվել, պետքա աշխատենք, պետքա ժամանակ, էներգիա ծախսենք դրա համար, պետք է համակարգվենք, համախմբվենք, եւ այս պրոցեսը պետք է լինի շարունակական, որովհետեւ գործը շատ է, գործը շատ է, մենակ բնակարանները ինքն իրանով արդեն ծանր խնդիր է, բայց դրանով չի ավարտվում ամեն ինչ, շատ գործեր կա, որ պետք է արվի, նույնիսկ այսօրվա դրությամբ այս շարժումը ինչ հիմա ինչ քննարկումներ է տանում հետագայի վերաբերյալ, սա ուղղակի մեր հասարակության կարծիքն է լսելու, մենք որպեսզի կարողանանք եզրակացության ենք, դա կլինի հետագա այդ տնտեսության մոբիլիզացիան։ Այն առումով, որ այն խոշոր ընկերությունները իրանց կոնտրոլնի պակետ ակցիան, ինչի մասին մենք բաղոս նույնիսկ միշտ պատերազմներին խոսում, որ պետք է դառնա պետական, հիմա դրա անհրաժեշտությունը մի քանի անգամ ավելացել է, քանի որ տնտեսության մեծ մասը արդեն չկա, պետք է մոբիլիզացնենք Արցախ ՀԵԿ, Արցախ Էներգո, Արցախ Գազ, այդ մի հատ պարզենք տեսնենք, որ այդ Ովոսկո եւ Գառնարուդնի պրամշլենստից տակ ինչ ա մնացել, բոլոր այդ խոշոր պրամշլենստի ստրատեգիկ ռեսուրսները հիմնականում պետք է լինի պետական կոնտրոլի տակ։ Սա հետագա քայլերն է, եւ սա ասամասին մենք դեռ չենք հստակ պահանջը, ասենք ասեմ, ինչի չենք ներկայացնում, որովհետեւ հերթականությունով պետք է լուծվեն, հələ դեռ այն ինչ որ ասել ենք, այդ բնակարանների հարցը պետք է լուծվի,
հետո անցնելու ենք հերթական քայլերին։ Ես ուղղակի ուզում եմ ասացնել, որ մեր հասար մեր ժողովուրդ, ովքեր որ մեզ հետևում են, չմտածեն, որ ինչ-որ մի բան ենք անում ու դրանով եզրափակենք։ Սա ուղղակի առաջին քայլն է։ Քայլեր կա շատ անելու, և մենք կոչ ենք անում միանալ, համախմբվել, ու նամանավանդ մեր մտավորականներին ենք կոչ անում։ Ինչի՞, որովհետև շատ վաղ, որ նստում են Facebook-ով նայում, միշտ ասում են, բայց մեկ ով այդ հավաքան, բայց մեկ ով այդ, բոլորը սովորական քաղաքացիներին պետք չի դիտարկել իրանց, նայել ինչ որ, բայց իրանք կարող են չինովնիկ լինել, թե չէ, այդ մարդիկ չեն եկել դպաշտոն ստանալու համար, իրանք ուղղակի սովորական քաղաքացի, բոլորիս պես հավասար, ովքեր որ մտահոգված են այդ հարցով, և ովքեր իրանք ժամանակ են տրամադրել այդ հարցին, այդ հարցով զբաղվել, որպեսզի ինչ որ առաջընթաց ունենան։ Այսքանը։ Հիմա ես զարմանում եմ մեկ-մեկ, ու նամանավան մտավորականություն, մեր ինտելիգենցիա է, էլի։ Հետևում, հետո ասում, այս մեկը ով է, բայց մեկ ով է, այն մտավորականները հավաքվել է, ոչմ չեք միանում այդ, ոչ թե շարժմանը, հարցերին կապ չունի շարժմանը, ոչ թե անձին, այլ այդ խնդիրներին լուծում։ Կողմից նայում եք, ովքեր են, բան որ դասակարգը, բա ուրիշ ովքեր պետք է լինեն։ Սովորական քաղաքացիներ ենք սաղաս։ Բայց ստիպված այդ նման քայլեր պետք է անենք, ու մենք ուղղակի խնդրում ենք ու ակնկալում ենք, որ մտավորականությունը կմիանա այդ հարցերին, և ավելի էֆեկտիվ, ավելի դրական ազդեցություն կունենա, ավելի շուտ կլուծենք, և ավելի նոր, և ավելի գաղափարների, մտքերի կծանոթանանք։ Այսքանը, հարգելի հայրենակիցներ, պայքարը շարունակական այնք շարունակվելու է, և մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր նպատակներին հասնենք, քանի որ այլ տարբերակ չկա, սա վերջի շանսն է տված Արցախին։ Վերջի շանս, եթե մենք նույն ձևի ապրենք, ինչ որ մինչև պատերազմ ենք ապրել, այդ արժե համակարգը, այդ գաղափարներով, բայց ես իմ տունս, բայց ինչ կասեմ, բայց հետո աշխատանքից կհանեն, ասեմ, ոչ մի բանի մասին մի մտահոգվեք, ու ես իմ տունս սկսվում է հայրենիքից, եթե հայրենիքը չլինի, ձեր տունն էլ չլինելու։ Հիմա պետք է ուրեմն այն համընդհանուր հարցերը դնենք, նույնիսկ բնակարանը, եթե ապահովված ես եւ այլն, դա կապ չունի, քո մեր Արցախցին է, մեր հայն է, մեր արյունակիցն է, մեր ազգակիցն է, պետք է դուրս գան, օգնենք այդ մարդկանց հարցերն էլ լուծեն։ Եվ այս տրամաբանության, այս մոտեցումով պետք է կառուցենք Արցախում, այլ տարբերակ չկա։ Ուրեմն, հարգելիներս, կապի մեջ եղեք, մենք ասել ենք, մեր բոլոր պայմաններին բավարարելու, այնց մնացել է իրանց խոստալով ողջամիտ ճանկետներ։ Չեմ ուզում կոնկրետ օր նշեմ ինչի, որովհետև շատ վաղ էլ փողոց դուրս գալու կամ ինչ-որ մի հատ ակցիա անելու, մի քայլ անելու, կախված է եղանակային պայմաններից եւ այլն, ուղղակի սրանով է, որ կոնկրետ օրեր չենք նշում, թե հետո ինչ ենք անելու, բայց հաստատ անելու ենք, եւ հաստատ անելու ենք մոտակա ժամանակը։ Մենք հետևողական ենք լինելու նաեւ այն պահանջների, ինչին որ համաձայնվել է, հա, այսինքն ոչ թե համաձայն, ընթացք են տվել, այսպես ասենք։ Մենք հետևողական ենք լինելու, եւ երբ որ հենց տեսնենք, որ գործը հենց ձեր չի գնա, ոնց որ պետք է գնա, ասում եմ, ճանապարհը մեկնա, ամեն կերպ իշխանության ապօրինի քայլերին խանգարելու ենք։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ։